Հավանաբար հիշում եք հայկական բարեգործական ընդհանուր միության երրորդյա զրույցները։ Դրանցից մեկում բանախոսը ցույց էր տալիս այս փափլիկ արջուկ ու ասում էր այս խաղալիքը արտադրված է Հայաստանում, գեղեցիկ, ապահով եւ երեխաների համար էկոլոգիապես մաքուր։ Ինչ մեղք կստացնեմ, իսկապես զարմացել է այդ պատճառով Հայկույ Ասատրյանի հետ նստեցինք ու որոշեցինք գնալ տեսնել, իրոք այդպես է։ Պարզվեց իսկապես Բերդում արտադրում են միջազգային չափանիշներով փափուկ խաղալիքներ, ավելին Բերդում հիմա կա վայրի թեյի արտադրամաս, բազմակի օգտագործման պայուսակների արտադրություն, սահմանամերձ շրջանների համար սահմանված հարկային արտոնությունն էլ ոգևորում է նոր գործարաններ կառուցել։ Շուտով տրիկոտաժի արտադրություններ կբացվեն Բերդում եւ եւս 4 սահմանամերձ համայնքում։ Բերդը նոր շնչառությամբ, համոզվեք ինքներդ։ Աշխարհի բոլոր քաղցրավենիքները մեր ինչի փոխարինի գործած ծուրթաթով, փափուկ ընկերոջը արցունքներով է պահում, ձեռքից բաց չի թողնում ոչ մի պայմանով։ Երեքամյա Մերիի հավատարիմ ընկերը տեղական արտադրության Բերդ Բիրսն է, չի տխրում, չի զայրանում, նոր ընկերներին էլ դիմավորում է միայն ժպիտով։ Աշխարհի տարբեր կողմերում այս արջուկի հետ են իրենց մանկությունը կիսում բազմաթիվ փոքրիկներ, արթնանում են, անցկացնում օրվա մեծ մասը, գիշերն էլ ամուր գրկած մտնում տաքուկ անկողին։ Արջուկը ոչ անգլիացի վինի թուխի ազգագիծն է, ոչ է թեդի սերնդակիցը։ Բերդ Բիրս պատրաստված է Հայաստանում, սահմանում ապրող կանանց ձեռքի աշխատանքն է։ Արջերից յուրաքանչյուրը կրում է իր ստեղծողին, եզակի են եւ չունեն նման երկրորդը։ Երևանից 200 կիլոմետր հեռավորության վրա քաղաքային գրադարանի 2 փոքր սենյակներում այս կանայք ստեղծում են մանկության նոր հերոսներին։ Արդեն 4 տարի սահմանի կանանց ձեռքի աշխատանքը կտրում է մայրցամաք եւ օվկիանոս, հասնում Եվրոպա ու Միացյալ Նահանգներ։ Հելունի ու շուղերի արհեստավարժ խաղով կանայք ստեղծում են բրենդային արջերին, տարբեր չափի ու գույնի։ Նրանք միավորվեցին, օնլայն դրամահավաքության հարթակում գումար հավաքեցին ու ցույց տվեցին, որ փոքր ներուժով կարելի է մեծ գործեր անել։ Մեկը ուղարկել էր, որ իմ աղջիկը շատ լացկան է, արջուկը գնելուց հետո ոնց որ ձենը կտրվել է ու հետո տանում է մանկապարտեզ։ Անահիտը Բերդի կանանց ռեսուրս կենտրոնի տնօրենն է։ Օգնում են սահմանամերձ շրջանում այն կանանց կայացմանը, որոնց գլխավոր խնդիրը գործազրկությունն է։ Երբեմնի գործարանային քաղաքում կանայք կարողանում են տանը աշխատելով գումար վաստակել։ Արջերը 1500-ից 15000 դրամ են, ըստ չափերի։ Հաշվի առնելով, որ այն 100%-ով ձեռագործ արտադրանքի, այսինքն ամեն մի դետալը գնահատում է անցել եւ վերջնական արդյունքում ձևավորվել է ինքնարժեքը։ Շրի Լանկայում փորձաքննությամբ Բերդ Բիրսը ճանաչվել է էկոլոգիապես մաքուր։ Հենց դա է գրավում նաեւ արտասահմանյան գնորդներին։ Փոքրիկների փամփլիկ ընկերները անվտանգ են, հումքում չկա քիմիական բաղադրություն։ Աչքերը իրանք տակից ամրակներով են հագած։ Ամուր հագած ինչքան էլ երեխան ուզի պոկի չի կարողանա։ 101-ամյա Հարոլդ Պապն է, դուստրը նրա ծննդյան տարեդարձին Բերդ Բիր նվիրեց։ Չիկագոյում ապրող ծերունին մինչև մահվան վերջին ակնթարթը արջը կողքից չէր հեռացնում։ Մենք անունադրել ենք Հարոլդ Պապ ու հաճախակի հետաքրքրվում ենք Հարոլդ Պապը ոնց է։ Երկրագնդի որ կետել ուղևորվեն կտորե պարկում անվնաս կհասնեն հասցեատիրոջը։ Անվանական են, ստեղծողի անունն էլ հնարավոր է պարզել։ Ձեր հետևը տեղ կա, մենք այստեղ գրում ենք ով է պատրաստել։ Ասենք մի քան, եթե շատ են ուզում, կանանց ամենքի անունը գրում ենք կամ կարողի կամ գործողի։ Բերդի արջուկները դարձան հայկական առաջին մանկական անիմացիոն սերիալի հերոսները։ Նրանք սովորեցնում էին մաքուր պահել շրջապատը, բայց նկարահանվեց միայն մեկ սերիա, փող չկար։ Եթերի աստղ չդարձան, բայց նրանց հանդեպ սերը պահպանվեց։ Զեդան արդյուն կարանեցի, կարես փոքր երեխա լինի գրկել։ Ես սենց վերցրել եմ գրկել, ասել դու տղայտղի չես նման, դու լրիվ աղջիկ ես, այնքան սիրում ես դու աղջիկ ես։ Այսինքն սիրելով, լինում է, կվերցնեմ հետո կխոսեմ ժամերով։ Խանութ գնալիս չմոռանաք վերցնել բազմակի օգտագործման պայուսակները։ Բերդի կանայք դեմ են պոլիէթիլենին։ Ամուր կտորե պայուսակների արտադրությունն էլ նախկին գործազուրկ կանանց համար եկամտի մեկ այլ աղբյուր է։ Էկո հենդմեյդ պայուսակներ կարելու համար հատուկ դասընթաց են անցել։ Պոլիէթիլենային տոպրակներից ուզեցինք մենք ձեռք ազատվենք եւ օգտագործեն սա, որ նրանք ասենք մի անգամ օգտագործում եք ու թափում, բայց սա հա պիտի օգտագործեք։ Պայուսակներից հետո բիզնես վումենները անցան վայրի թեյերի գործին։ Ուրց, դաղց, մասուր, Տիկին Կատյան հավաքում է խոտաբույսերը, հետո դրանք ստանում են հատուկ փաթեթավորում։ Կտորե տոպրակներում հատուկ փաթեթավորմամբ թեյը պահպանում է հոտն ու համային բոլոր հատկանիշները։ Գործը սեզոնային է, թեյն էլ դեռ վաճառքում չէ։ Մեկ տոպրակը կարժենա 700 դրամ։
Մեր բնությունը ոչ միայն հարուստ է շատ հատապտուղներով, այլև հարուստ է բույսերով։ Ինքը շատ լավ է առողջության համար, սրտի համար, ճնշման համար։ Քաղաքում կանանց համար նոր աշխատատեղեր կստեղծի անգործության մատնված ռելեի գործարանը։ Արտադրամասը հնարավոր է մինչև տարվա վերջ երկրորդ շունչ ստանա։ Ու կսկսվի տրիկոտաժի արտադրությունը։ Բերդի քաղաքապետը վստահեցնում է, Ռուսաստանաբնակ հայ գործարարը որոշել է այստեղ բանվորական ձեռնոցներ արտադրել։ Գործարարին ոգևորել է սահմանամերձ համայնքներին հարկային արտոնություններ տալու որոշումը։ Նման գործարաններ կբացվեն նաև Արցվաբերդում, Չորաթանում, Պառավաքարում եւ Այգեձորում։ Տարածաշրջան մտնելուց ինքը խոստացել է, որ 6 ամսին գործարանը կաշխատի։ Բերդի կանանց նախաձեռնող բնավորությունը տարիների պատմություն ունի։ Դպրոցի դիմաց կին առյուծի արձանն է։ Մանկավարժ Մարուսյա Սաղումյանի մարքսիստական կուսակցության նախկին առաջնորդ Դավիթ Հակոբյանի մորվաստակը մեծ է սերունդների դաստիարակության գործում։ Այն կանանցից մեկն է, եզակիներից մեկն է, որը ստացել է այս տարածաշրջանից Լենինյան շքանշան եւ ակտիվ հասարակական գործունեություն է ծավալել։ Կանանց նման աշխատասեր են նաև տեղի մեղուները, բայց Բերդում մեղվագործ կանայք չկան։ Անտառածածկ շրջանի մեղրը գնելու համար այստեղ են գալիս աշխարհի տարբեր կողմերից։ Թե Բերդը հարչերով է հայտնի, ուրեմն նրանց սիրելի ու տեսնել պետք է գերազանց որակի լինի։ Իր մեղրագույն ժիգուլիով մեղուների գործին հետևելու է գալիս Հենիկ Պապը, առողջարար ու համեղ։ Մեղրագործը հպարտությամբ շեշտում է, մեղուները բազմերանգ ու բազմահամ նեկտար են հավաքում Տավուշի լեռներում։ Պետք ասենք, այսպես աշխուժ ուրախ աշխատանքային միջք կա, չնայած եղանակը մի քիչ ամբողջը պաստ է, բայց էլի մեղուները աշխատում են։ Մեղրը, արջուկները, պայուսակները ու մնացած ամեն բան քաղաքից դուրս գալու եւ շուկայում հայտնվելու համար անցնում են այս ճանապարհով։ Այն շրջանցում է գոյություն ունեցող Պառավաքար վազաշենը, որը գրեթե չի շահագործվում ադրբեջանցի նշանառուների կրակոցների պատճառով։ Անվտանգ շրջանցիկ ճանապարհի կառուցումը դեռ չի ավարտվել։ Տավուշցիները սպասում են եղանակային բարենպաստ պայմաններին։ Խոստացել են, հենց եղանակը բացվի, ճանապարհի կառուցումն էլ կվերսկսի ու կավարտվի։ Հայկուհի Ասատրյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։